Բարի օր հարգելիներ, հուլիսի 6-ն է, երկուշաբթի, եւ այսօր Glendale-ում ժամեր առաջ մեկնարկել է վարձակալության աջակցության GRASP ծրագիրը։ Ծրագրին կարող եք դիմել միայն on-line, այսինքն առցանց, եւ ծրագրին դիմելը բավականին հեշտ է։ 5-ից 10 րոպե առնվազն ձեզնից կխլի եւ այս հայտագիրը լրացնելու համար, ծրագրին դիմելու համար որևէ մեկին գումար վճարելու հարկ չկա, որովհետև շատ պարզ է եւ դուք ինքներդ դա կարող եք անել հեռախոսով։ Հենց հիմա քայլ առ քայլ ես ուզում եմ ցույց տալ, թե ինչպես կարող եք դիմել, հետևեք ինձ, բոլոր նրանք, ովքեր լեզվին չեն տիրապետում կամ մտավախություն ունեն, որ որևէ հարցի կարող են ճիշտ չպատասխանել, հետևեք ինձ եւ ես քայլ ցույց կտամ, ինչպես պետք է ծրագրին ինքներդ դիմեք, որովհետև այս ծրագիրը ծայրահեղ ծրագրի անհրաժեշտությունը կամ աջակցության անհրաժեշտությունը ունեցողների համար է։ Ուղղակի իրավասության համար հիշեցնեմ, որ պետք է միջինը համարվող եկամուտից 80%-ից ավելին չտիրապետեք կամ չվաստակեք ծրագրին մասնակցելու համար, վերջին 1 տարում պետք է բնակված լինեք Glendale քաղաքում, այսինքն լինեք Glendale քաղաքի ռեզիդենտ, բնակիչ։ Եվ ուղղակի իսկապես ետ մնացած լինեք վարձավճարներից կամ այս պահին դժվարություն ունենաք վճարելու ձեր վարձավճարները որոշակի ֆինանսական դժվարությունների հետևանքով case by case, այսինքն դեպք առ դեպք քաղաքը կքննի իրավիճակը եւ որոշում կկայացնի արդյոք ձեզ տրամադրվելու է աջակցություն թե ոչ եւ այսպես անցնենք առաջ ծրագրին դիմելու լինքը կցել եմ տեսանյութին քայլ անցնում ենք առաջ երբ որ անցնում եք այդ լինքով քլիկ եք անում լինքի վրա ահա սա է բացում GRASP ծրագիրն է անցնում ենք առաջ տեսնում ենք initial intake application start Եվ սկսում ենք application-ը լրացնել։ Այստեղ տեսնում եք ձեր ամբողջական անուն, ազգանուն, full legal name, պետք է լրացնել, date of birth, ձեր ծննդյան ամսաթիվը պետք է սկսել ամսվանից, օրինակ հոկտեմբեր 10/ ասենք 3, հոկտեմբերի 3-ին եք ծնվել 03/ եւ ամսաթիվը, թեք գծեր/ Telephone number, հեռախոսի համարն եք ձեր գրում, email address, ձեր email հաղորդակցության հասցեն, social security համարը optional է, կարող եք չգրել, ես կասեի այս պարագայում դեռևս բաց թողեք, մի լրացրեք, անցեք առաջ, next, հաջորդը, housing situation, current address, իդեպ այս հարցին պատասխանելու համար, ահա այս երրորդ հարցը պետք է հասկանալ ինչ է իրենից ներկայացնում, what best describes your current housing situation, ինչն է լավագույնս ներկայացնում ձեր արկայիս կեցության վիճակը, այսինքն որտեղ եք բնակվում, I rent an apartment, ես վարձակալում եմ բնակարան, կամ տուն, կամ սենյակ, in Glendale-ում, երկրորդը I own my house, ես ունեմ իմ սեփական տունը, հարգելիներ, եթե դուք այս տարբերակը նշեք, ապա իրավասու չեք լինելու ծրագրին մասնակցելու, եւ ուրեմն այս տարբերակը մի նշեք, I own my house, այսինքն բոլոր նրանք, ովքեր տուն ունեն, ավելի լավ է ծրագրին չմասնակցեն, որովհետեւ ի սկզբանե նշված է, որ իրավասու չեն լինելու, հաջորդը I am currently without housing, ես ներկայումս բնակարան չունեմ, կամ stay եմ անում, մնում եմ shelter-ում, ապաստարանում, vehicle, ավտոմեքենայի մեջ, or place կամ մի վայրում, որը նախատեսված չէ կեցության համար։ Հաջորդը, I am temporarily staying with someone else, եթե ինչ-որ մեկի տանն եք մնում, բայց շուտով ստիպված եք լինելու լքել այդ վայրը, ուրիշ վայր տեղափոխվել բնակվելու, ապա պետք է այս տարբերակը նշել եւ other կարծում եմ պետք չէ նշել, եթե վարձակալում եք բնակարան այսինքն լույս, գազ, ջուր, կոմունալ եք վճարում ձեր անվան ներքո, ապա անպայման պետք է գրեք I rent an apartment, քաղաքը անպայման դա կհայտնաբերի։ I own my house, եթե նշեք իրավասու չեք լինելու մասնակցելու, I'm currently without housing, եթե տնանք եք, այսինքն homeless անգլերենով, ապա այս տարբերակը պետք է նշել, եթե ժամանակավորապես եք ապրում ինչ-որ մեկի հետ, այս տարբերակը պետք է նշել։ Ուրեմն, սրանով պայմանավորված նշում ենք վերին հարցերի պատասխանները։ Եթե դուք հարգելիներ տուն չունեք homeless եք, ապա այստեղ պետք է գրել NA, տեսնում եք, NA, այսինքն տուն չունեք։ Եթե մնում եք ուրիշի տանը, եւ դա ձեր մշտական կացության վայրը չէ, ապա այստեղ պետք է գրեք հասցեն
Եվ հաջորդ ուրեմն տարբերակում նշեք is this address your primary residence, ասում է ձեր առաջնային կեցության վայրն է, նշեք ոչ, որովհետև ձեր առաջնային կեցության վայրը չէ, բայց հասցեն կնշեք։ Եթե վարձակալում եք բնակարան եւ պարտք եք ուղակի վարձավճարի դիմաց կամ դժվարանում եք վճարել, նշում եք ձեր հասցեն եւ այստեղ պատասխանում եք yes, այո, սա իմ հիմնական բնակության հասցեն է։ Next, անցնում ենք հաջորդ սլայդին։ Հաջորդը please provide information for the person or company you rent to, այսինքն ձեր landlord-ի ինֆորմացիան է ուզում։ Հարգելիներ, եթե դուք homeless եք, այսինքն չունեք բնակության հասցե, ուրիշ մեկի տանն եք բնակվում, ապա այստեղ պետք է բոլոր ուրեմն տարբերակներում նշել NA, որովհետև ձեզ չի վերաբերվում, landlord չունեք։ Եթե վարձակալում եք բնակարան եւ landlord ունեք, այստեղ նշում եք ամբողջական landlord-ի անուն եւ ազգանունը, այստեղ landlord-ի հեռախոսահամարը կապի, այստեղ landlord-ի email հասցեն, եթե չունեք պետք է landlord-ից հարցնել, եւ landlord mailing address, նրանց բնակության վայրը, որտեղ mail կարող են ստանալ, ոչ թե email, okay, թղթային տարբերակով։ Next, անցնում ենք հաջորդ slide-ին, household composition, սա ձեր ընտանիքի կազմն է ուզում իմանալ, how many adults age 18 or older live in your household, 18 կամ ավելի բարձր տարիքի, քանի անձ է բնակվում ձեր տանը, ահա այս plus գումարածի նշանով պետք է ավելացնել, քանի անձ 18-ից բարձր կա ձեր ընտանիքի կազմում, եւ հաջորդը how many children under age of 18 live in your household, 18-ից ցածր տարիք ունեցող քանի անձ է բնակվում ձեր բնակարանում, կրկին plus գումարածի նշագրումով նշում եք, թե քանի երեխա կա 18-ից փոքր ձեր ընտանիքում։ Is anyone in your household aged 62 years or older, 62 կամ ավելի մեծ տարիքի անձ արդյոք կա թե ոչ, այո, եթե կա, ոչ, եթե չկա։ Does anyone in your household have a disability, արդյոք ինչ-որ մեկը հաշվանդամություն ունի ձեր տանը, այո, եթե ունի, ոչ, եթե չունի։ Is the head of household a student at Glendale Community College, սա GCC-ի մասին է խոսքը, արդյոք ընտանիքում GCC քոլեջի ուսանող կա, այո եւ ոչ, եթե չկա։ Next, անցնում ենք առաջ եւ հասնում ենք 6-րդ առաջադրանքին, income and rent burden, դա ձեր եկամուտն է եւ վարձակալության վճարը։ What is your household's total monthly gross income, սա հարցնում է թե ձեր ընտանիքի համախառն ընդհանուր ամսական եկամուտը որքան է կազմում, եթե 3 անձից է բաղկացած ընտանիքը, 3-ն էլ աշխատում են, պետք է գումարել եւ ամսական կտրվածքով ինչքան է կազմում, լրացնել ահա այստեղ։ What is your monthly contract rent, ձեր վարձակալության ըստ կոնտրակտի պայմանագրի վճարը ամսական որքան է, գրում եք, նշագրում եք այստեղ, եւ հարցնում է do you pay utilities separately from the rent, այսինքն ձեր վարձավճարից բացի կոմունալ վճարներ, լույս, գազ, ջուր վճարում եք, թե ոչ։ Yes and no, yes, եթե պատասխանում եք այո վճարում եք, ապա առանձին պատուհան է բացում yes-ի պարագայում, որտեղ պետք է դուք նշեք, թե ինչ առանձին կոմունալ վարձավճարներ եք վճարում, type your answer here, տեսեք այստեղ ասում է ամսական կտրվածքով ընդհանուր կոմունալ վարձերի համար եւ լույս եւ գազ եւ ջուր, ինչ որ վճարում եք առանձին վարձից, որքան եք վճարում ամսական եւ այստեղ պետք է նշեք ուղղակի առանձին որ կոմունալ վճարներն եք վճարում, electricity, gas, water, trash, աղբն է, other, եթե այլ կոմունալ վարձ եք վճարում։ Next, անցնում ենք հաջորդին։ Այստեղ emergency situation and hardship, սա որոշելու է, թե որքան հրատապ է կամ որքան անհրաժեշտ է ձեզ համար այս ծրագիրը, որքան վատ վիճակում եք դուք գտնվում։ Շատ արագ թարգմանեմ եւ մեկնաբանեմ. Have you or anyone in the household received an eviction notice կամ paperwork for unpaid rent from the court, արդյոք դուք կամ ձեր ընտանիքում որևէ մեկը դուրս վտարման ծանուցում է ստացել կամ դատարանից թղթեր են ստացել չվճարված ռենթի դիմաց, վարձի դիմաց, այո, եթե ստացել եք, ոչ, եթե չեք ստացել։ Have you or anyone in your household received the utility shut-off notice, արդյոք դուք կոմունալ վարձավճարների անջատման ուղղությամբ ծանուցում եք ստացել կամ գուցե անջատել են ծառայություններից որոշները, այո, եթե անջատել են կամ ծանուցում եք ստացել, ոչ, եթե ոչ, չեք ստացել կամ չեն անջատել։ Has your rental unit been determined by a public agency or other authorized entity to be unsafe or inhabitable due to health or safety issue, արդյոք ձեր
բնակարանը որևէ հանրային գործակալության կամ իշխանության գործակալության կողմից ճանաչվել է որպես ոչ անապահով կամ ոչ բնակելի որևէ խնդրի հետևանքով, եթե ճանաչվել է ոչ բնակելի, ապա այո, եթե ոչ, օրինակ վթարային է, խիստ վթարային է, այդ դեպքում հնարավոր է ճանաչվել է եւ դուք տեղյակ եք այդ մասին, yes կամ no. Next, անցնում ենք հաջորդին. within the last 12 months, have you or anyone in the household had a major medical expense? Արդյոք վերջին 12 ամիսների ընթացքում դուք կամ ձեր ընտանիքում որևէ մեկը լուրջ բժշկական ծախս է ունեցել կամ ժամանակավոր հաշմանդամություն է ունեցել, ինչը ազդել է ձեր վարձակալությունը վճարելու փաստի վրա, այո կամ ոչ. Within the last 12 months, have you or anyone in the household had an involuntary job loss or wage loss that impacted your housing stability or ability to pay rent? Արդյոք վերջին 12 ամիսների ընթացքում դուք կամ ձեր բնակարանում որևէ մեկը աշխատանքի կորուստ է ունեցել կամ աշխատավարձի կորուստ է ունեցել, ինչը ազդել է ձեր վարձակալության վճարը վճարելու փաստի վրա. Հարգելիներ, սա այն կարևորագույն կենտրոնական դրույթն է, որը ձեզ իրավասու է դարձնելու այս ծրագրից մասնակցելու համար. Ուստի, եթե ունեցել եք նման խնդիր, ապա պետք է գրել yes, եթե չեք ունեցել ամենայն հավանականությամբ պետք է գրեք no, ուրեմն eligible չեք լինելու այս ծրագրից մասնակցելու համար, ուստի այս ծրագրից մասնակցելու համար ենթադրվում է, որ yes է պետք պատասխանել, բայց նկատի ունեցեք, որ պետք է բացատրեք, ինչպես եք կորցրել աշխատանքը, ինչ տարբերակով է ձեր աշխատավարձը կրճատվել կամ առհասարակ մարել, օրինակ, իմիգրացիոն շարժերի ժամանակ հնարավոր է ձեր ընտանիքի անդամին իմիգրացիոն գործակալությունը ձերբակալել է կամ հրդեհների հետևանքով չենք մոռանում 1 տարի առաջ շատ բիզնեսներ փակվեցին, շատ մարդիկ կորցրեցին իրենց աշխատանքը կամ տեղափոխվեցին, այս պարագայում պետք է ուղղակի կարողանաք հիմնավորել, օրինակ մարդը կանխիկ քյաշ աշխատում էր ռեստորանում կամ կաֆեում Pasadena-ում, Pacific Palisades-ում կամ գուցե Altadena-ում եւ հրդեհի հետևանքով կորցրել է իր աշխատանքը կամ դրա մի մասը, ուստի եւ չի կարողանում վճարել ռենտը։ Պետք է կարողանաք բացատրել, կարճ ասած։ Այստեղ ես է պետք պատասխանել, եթե ուզում եք հետագայում ձեզ ընտրեն։ Անցանք առաջ, հաջորդը in the last 12 months have you had another essential or unavoidable expense, սա կապված է օրգանիկ կերպով նախորդ ուրեմն հարցի հետ, եթե նախորդին այո եք պատասխանել, սրան էլ է պետք այո պատասխանել այս հարցին եւս Փաստորեն անխուսափելի որևէ ծախս է առաջ եկել, ինչը դժվար է դարձրել ձեր վարձը վճարելու պարագան, yes. Are you behind on rent? Արդյոք հետ եք մնացել rent-ից? Այո, եթե հետ եք մնացել, ոչ, եթե հետ չեք մնացել, հարգելիներ, պետք է թափանցիկ լինել այս հարցի հետ կապված, որովհետև եթե դուք բանկային փոխանցմամբ, չեկով, զելով վճարել եք ձեր վարձավճարը, ապա բանկի ձեր statement-ների մեջ քաղաքը դա տեսնելու է։ Եվ ի վերջո, եթե դուք սխալ պատասխանած լինեք, այսինքն կեղծած լինեք իրականությունը, քաղաքը դա պարզելու է եւ միանգամից անիրավասու է համարելու ձեզ այս ծրագրին մասնակցելու։ Ուստի թափանցիկ եղեք, եթե վճարել եք եւ դա որևէ կերպ տեսանելի է հնարավոր է ցույց տալ հիմնավորել, պետք է պատասխանել, որ ոչ, ես հետ չեմ մնացել ռենտից, այս պահին դժվարություն ունեմ վճարելու եւ թող քաղաքը որոշի ձեզ կաջակցի թե ոչ։ Եթե հետ եք մնացել բանկի statement-ներում դա երևալու է, որ չեք վճարել ձեր լանդլորդին, ապա yes, այո հետ եմ մնացել, որտեվ ետ եք մնացել, բայց եթե ետ չեք մնացել, ապա no ձեր բանկի statement-ների մեջ տեսնելու են։ Անցանք հաջորդ edge-ին, are you behind on rent, սա արդեն հասկացանք այո կամ ոչ, ետ եք մնացել rent-ից, please provide, եթե պատասխանում եք այո, որ ետ եմ մնացել վարձավճարը վճարելուց, ապա պետք է նաև համապատասխան թիվը այստեղ նշագրեք, թե որքան եք պարտք մնացել, օրինակ $2000։ Are you behind on utilities, ետ եք մնացել կոմունալ վճարները վճարելուց, yes, այո, եթե չեք վճարել լույսի, գազի, ջրի չվճարված ծախս ունեք, no, եթե չեք պարտք չունեք։ Եթե պարտք ունեք գրում եք այո, ապա այստեղ please provide the approximate amount on, պետք է տրամադրեք մոտավորապես թիվը, որքան եք պարտք կոմունալ վճարների ուղղությամբ եւ անցնենք առաջ, next։ Հաջորդը, ահա այս edge-երը, այսպես գնամ առաջ, մի քանի այսպես իրավասության
ուղղակի կետեր են, այստեղ դուք ուղղակի հավաստում եք, որ դուք ճիշտ թափանցիկ ինֆորմացիա եք տվել, չեք կեղծել որևէ ինֆորմացիա, չեք թաքցրել որևէ ընտանիքի անդամի, մեկ ընտանիքից երկուսից ավելի application կամ դիմում հայտագիր չի ներկայացվել, որևէ asset կամ կապիտալ, որին տիրապետում եք քաղաքից չեք թաքցրել, կոմունալ վարձավճարների ուղղությամբ իսկապես պարտքեր ունեք, եթե նշագրել եք, սրանով հավաստում եք, որ դուք հասկանում եք նաև, որ քաղաքը հավելյալ փաստաթղթեր է հավաքագրելու այս ինֆորմացիան ստուգելու համար եւ ձեզնից այլ փաստաթղթային ապացույցներ եւս ուզելու են եւ դուք պարտավոր եք ներկայացնել, եթե ցանկանում եք մասնակցել, հավաստում եք նաեւ, որ այս ծրագրին մասնակցությունը դուք հասկանում եք, որ դեռ չի երաշխավորում, guarantee չի անում, որ դուք օգտվելու եք այս աջակցության ծրագրից եւ վերջում by signing this application ստորագրելով ես certify եմ անում, հավաստում եմ օրենքի ողջ խստությամբ եւ պատասխանատվությամբ, որ ես ճիշտ եմ ներկայացրել ողջ ինֆորմացիան։ Ահա այստեղ ինչ որ տեսնում եք հարգելիներ, պետք է ուղղակի բոլորը արագ click անելով, այսինքն նշագրելով անցնել առաջ եւ next Ահա այստեղ գալիս ենք էլեկտրոնային ստորագրության էջին, applicant signature, դիմողի ստորագրությունն է, ինչպես տեսնում եք, այստեղ ես իմ անուն ազգանունն եմ լրացրել, Rose Grigoryan, դուք պետք է ձեր անուն ազգանունը լրացնեք եւ next Երբ որ արդեն անցնում եք, այստեղ բերում է edge, որտեղ դուք review եք անում կամ մի հատ սկզբից մինչև application-ի հայտագրի ավարտը ստուգում եք, թե ինչեր եք լրացրել, արդյոք ճիշտ է, որևէ թիվ սխալ չի տպագրվել ձեր կողմից, email հասցեն հեռախոսի համար եւ այլն եւ այլն։ Երբ որ ստուգում եք, տեսնում եք ամեն ինչ նորմալ է, I'm not a robot, ես ռոբոտ չեմ, պետք է սա սեղմել եւ submit ենք անում application-ը, որից հետո ահա այսպիսի պատուհան է բացում. Thank you for your submission. Շնորհակալ եմ ձեր դիմում հայտը ներկայացնելու համար. Glendale Housing Authority, Glendale-ի տնային կառավարչությունը will contact you, ձեզ հետ կապ կհաստատի ձեր GRASP ծրագրի մասնակցելու իրավասության կարգավիճակի հետ կապված։ Okay. Այս edge-ը ես կնախընտրեմ, որ դուք screenshot անեք, այսինքն պահպանեք ձեր հեռախոսի մեջ, որպեսզի հաստատ իմանաք, որ դուք իրականում դիմել եք ծրագրին եւ ավարտել եք, հաջողությամբ դիմել ավարտել եք, բայց կարճ ժամանակ հետո ինձ օրինակ 1 ժամվա ընթացքում email եկավ, email հաստատում, որ ես դիմել եմ այս ծրագրին, email հաստատում է Engage Glendale, այսպես է կոչվում, Engage Glendale Այդպես եք տեսնելու ձեր email-ի մեջ, այնպես որ եթե նման մի բան տեսնեք email-ի մեջ, իմացեք, որ այս ծրագրից է եղել, ինչը որ հավաստում է, դուք հաջողությամբ լրացրել, ավարտել եք դիմում հայտագիրը։ Ահա այստեղ տեսնում եք նաև կա հետադարձ կապի միջոց, Սիփան Զադորյան, Community Development Department, Housing դեպարտամենտի supervisor-ն է, եթե հարցեր ունեք, քաղաքը հորդորում է, որ դիմեք Սիփան Զադորյանին, հեռախոսահամարը 818 550 47 27 email հաղորդագրության դեպքում, եթե ցանկանում եք email ուղարկել grasp@glendale.gov եւ եթե ցանկանում եք ուղակի թղթային տարբերակով ձեր հարցերն ուղղել 141 North Glendale Avenue room սենյակ 202 Glendale տեսնում եք ահա հեռախոսահամարը մեկ անգամ եւս ընթերցեմ 818 550 47 27 Ուզում եմ հորդորել, որ եթե հարգելիներ ունեք դուք եկամտի աղբյուր կամ աղբյուրներ, վարում եք թանկ ավտոմեքենա, բայց ձեր բանկի ստեյթմենտների մեջ թվերը զրոյական են, խնդրում եմ այս ծրագրին չդիմել, ծրագիրը չծանրաբեռնել, ինչպես նաև չկեղծել ինֆորմացիան, եթե դուք վճարել եք լանդլորդին ձեր տան վարձավճարը եւ դա երևում է ձեր բանկի ստեյթմենտների մեջ, Իմաստ չունի սա լրացնելը, քաղաքը հայտնաբերելու է, որովհետև ձեզնից ձեր բանկի ստեյթմենտները ուզելու են, ձեր tax return-ները, հարկային հայտարարագրերը ուզելու են, այնպես որ թույլ տվեք, որ բոլոր նրանք, ովքեր իսկապես իրավասու են ծրագրին, ովքեր իսկապես այս ծրագրի աջակցության կարիք ունեն, դիմեն եւ կարողանան օգտվել ծրագրից։ Հուսամ կարողացա օգտակար լինել։ Իմ գրասենյակը այս application-ների լրացմամբ չի զբաղվում, ես կարծում եմ, որ սրանից հետո հազիվ թե հարկ լինի ինչ-որ մեկին դիմելու այս application-ը լրացնելու համար, լրացրեք եւ սպասեք, եւ եթե հաջողությունը ձեզ ժպտա եւ քաղաքը ձեզ իրավասու համարի, ձեզ հետ կապվի, այն դեպքում արդեն հարցերի պարագայում աջակցության հետ կապված ուրախ կլինեմ ես եւ իմ թիմը օգնել ձեզ։ Լավ եղեք, առողջ եղեք, այսքանն այս պահին, դիմելու լինքը հղումը կգտնեք տեսանյութին կից։
Այսքան այս պահին։